Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս վարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիայի մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարող այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Facebook-յան ալիքներում, Adnagrasnik-ում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդտեղ ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, հմայախոսություններ, կանխատեսումներ, որոնք ես գիտեմ ձեզ կյանքի ընթացքում անհրաժեշտ կլինեն։ Ինչի մասին եմ այժմ սիրելիներս ձեզ հետ զրուցել։ Քանի որ ես ինքս պայծառատես էքստրասենս վարահոգեբան եմ, աշխատում եմ մարդկանց հետ, մաքրում եմ մարդկանց վրայի կատարված նեգատիվ գործողությունը, անեզկի տեսքով, թուղթուգրի տեսքով, տարբեր տեսակի սև մագիայի գործողությունների տեսքով, եւ այժմ ուզում եմ սիրելիներս խոսել այսպիսի իրավիճակի մասին, որովհետև ցանկանում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը պաշտպանված լինի։ Եթե դուք գնում եք նախանձից, վիրավորանքից, գնում եք սև մագիայով զբաղվող մարդու մոտ եւ ինչ-ինչ ծիսակարգեր եք պատվիրում, ուշադրություն դարձրեք սիրելիներս, երբեք այդ ծիսակարգերը առանց հետևանք չեն մնում, առանց հետևանք են ձեզ համար։ Դա չի վերաբերվում մաքրման գործողություններին, դա չի վերաբերվում տարբեր տեսակի ֆինանսական հոսքեր բացելու գործողություններին, դա չի վերաբերվում պաշտպանություն դնելու գործողություններին, դա չի վերաբերվում մարդու վրայից վախը, նեգատիվը մոմ թափելով աղոթքի միջոցով կատարվող գործողություններին, դա վերաբերվում է սև մագիայի նեգատիվ մարդու վրա ուղղորդելու գործողությանը։ Հայերը մեր ժողովրդի մեջ ասում են թուղթուգիր, անեծք, գերեզմանյային մագիա, նման գործողություններ կատարելը դրանք վտանգավոր են առաջի հերթին ձեզ համար։ Ճիշտ է, վտանգավոր է նաև կատարող մարդկանց համար, ովքեր որ զբաղվում են այդ էներգետիկայով, բայց ամենաշատ պատասխան են տալիս հատկապես մարդիկ, ովքեր որ պատվիրում են, ովքեր որ կատարում են նման գործողություններ։ Գիտեք ինչ, սիրելիներս, ընդհանրապես ուժ ու զորություն նայել մարդկանց օգնել, դիեզերքը տալիս է շատերին։ Կան մարդիկ, ովքեր որ այդ զորությունը, այդ հնարավորությունը բարձրացնում են բարձր մակարդակի եւ իրենք աշխատում են բարձր էներգետիկայով, բարձր վիբրացիայի էներգետիկայով, աստվածային էներգետիկայով։ Նման մարդիկ երբեք չեն զբաղվի սև մագիայով։ Նման մարդիկ կօգնեն մարդկանց իրենց հիվանդությունը վերացնելու մեջ, նման մարդիկ կամրապնդեն մարդու բիոէներգետիկ դաշտը, նման մարդիկ կտնեն պաշտպանություն տվյալ մարդու բիոէներգետիկ դաշտի վրա, նման մարդիկ միայն կկատարեն այդ մարդու համար բարի գործողություններ, որ մարդը կարողանա պաշտպանված լինի, մարդը կարողանա իր ուժերի վրա վստահ լինի, առաջ գնա, զարգանա, դիեզերքի տված հնարավորություններից օգտվի։ Բայց կան մարդիկ, ում որ դիեզերքը փորձում է, տալիս է այդ էներգետիկան, սա վերաբերվում է մասնագետներին, ովքեր որ զբաղվում են սև մագիայով։
տալիս է այդ էներգետիկան եւ հետևում է, թե այդ ազնվորությունը իր այդ շնորհը ինչի վրա է օգտագործում։ Եվ երբ որ տեսնում է, որ նման մարդը փողի նախանձի մարդկանց վատություն անելու համար օգտագործում է այդ աստվածային շնորհը, երկնային Տերը, երկնային ուժերը նման մարդուց վերցնում են իր աստվածային շնորհը եւ նման մարդուն թողնում են հենց գերեզմանային էներգետիկայի մեջ եւ նման մարդիկ այլևս չեն կարողանում աստվածային շնորհով օգնել մարդկանց, նման մարդիկ չեն կարողանում աղոթքով, աստվածաշնչով օգնել մարդկանց, նման մարդիկ աստվածաշունչը որ կարտան, արդեն իրեն կվատանա, հասկանում եք։ Այսինքն տիեզերքը հետևում է, շնորհը մեկը օգտագործում է ի օգուտ մարդկանց, ինքը կամաց այդ տված շնորհը ավելի է շատանում եւ այդ անձնավորությունը ինքը ավելի է զարգանում որպես հոգեվոր մարդ, որպես աստվածային մարդ եւ նման մարդիկ երբեք վատգործողություններ չեն կատարում։ Դիմացինին խլում հարստությունը, դիմացինից խլեն իրենց երջանկությունը, դիմացինից խլեն իրենց ֆինանսական հաջողությունը, գեղեցկությունը։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ այդ փորձաշրջանը չեն անցնում, փողի համար սկսում են կատարել թուղթուգրեր, անեծքի գործողություններ, գերեզմանի վրա մագիայի գործողություններ, դիակների հետ են աշխատում, մեղրելների հետ են աշխատում, հանգուցյալների հետ են աշխատում, Աստված տեսնում է, որ այդ մարդը այն մարդը չէ, որ ինքը թույլ տա, որ այդ մարդը վերև բարձրանա։ Եվ այդ մարդը ինքը մնում է գերեզմանի էներգիայի մեջ, ինքը մնում է մեղրելի էներգիայի մեջ, ինքը միայն չարն է կատարում։ Եվ ինքնըստինքյան նման մարդիկ նույնպես պատասխան են տալիս։ Աստված տվել է, որ դու բարի գործողություններ կատարես, դու դա քո փողի համար, քո ֆինանսական հաջողության համար օգտագործում ես ուրիշին վատություն անելու։ Եվ ինքնըստինքյան նման մարդիկ իրենք էլ են պատասխան տալիս։ Եթե դու ուշադրություն դարձնեք, նման մարդիկ շուտ են ծերանում, նման մարդիկ իրենք ցամարում են մասնագետներ, իրենք եւ ծխում են եւ ալկոհոլ են օգտագործում, իրենք եկեղեցի չեն հաճախում, իրենք չեն աղոթում, իրենք չեն ընդունում Աստծո ներկայությունը, իրենք մնում են գերեզմանի էներգետիկայի մեջ։ Ու մենակ տեսնում ես, որ ինքը խոսում է գերեզմանից, խոսում է դիվական կապերից, խոսում է սատանայական կապերից, դեմոններից, դևերից, բայց ոչ Աստծուց, որովհետև նման մարդիկ փորձաշրջան չեն անցնում եւ ինքնըստինքյան տիեզերական ուժը թույլ չի տալիս, որ նման մարդը վերև բարձրանա, առաջ գնա, զարգանա որպես մասնագետ, որպես արարչի ուժը մարդկանց վրա օգտագործելու, մարդկանց օգնելու անձնավորություն։ Նման մարդիկ նույնպես իրենք պատասխան են տալիս իրենց կատարած գործողության համար։ Պատասխան են տալիս նաև այն մարդիկ, ովքեր որ պատվիրում են այդ գործողությունները։ Ինձ մոտ շատ մարդիկ են գալիս։ Ճիշտ է, ես որ մաքրման գործողություն եմ կատարում, ես ընդհանրապես նեգատիվը ոչ մեկին չեմ հանձնում, ես նեգատիվը հանձնում եմ տարերկի էներգետիկային։ Երբեք մաքրելու ժամանակ ես չեմ ասում, որ նեգատիվը գնա այն մարդուն, ով որ արել է, բայց կան մարդիկ, ովքեր որ չեն կարողանում տարերկի ուժին հանձնել եւ իրենք ուղարկում են անողին, ով որ արել է։ Բացի դրանից, եթե մաքրման գործողություն է կատարվում, տիեզերքն էլ է տեսնում, որ այդ մարդը մեղավոր է եւ տիեզերքի պատասխանը այդ կատարողի վրա էլ է գալիս, այդ գործողությունը անող մասնագետի վրա էլ է գալիս, այդ սև մագիայով զբաղվող մարդու վրա էլ է